Պարոն Թորոսյան, պարբերաբար համանգրում հայտնվում են տեղեկություններ, թե ինչպես է Հայաստանի վրայով Թուրքիա-Ադրբեջան ավիափոխադրումներ իրականացվում, մասնավորապես խոսվում է իսրայելական զենքը Վրաստանի սահմանով Ադրբեջան հասցնելու մասին, ինչ է ձեզ հայտնի, և ընդհանրապես վրացական իշխանությունների վարած քաղաքականությունը որքանով է ընդհանրապես ադեկվատ վերջին օրերին սահմանում տեղի ունեցող պատերազմական գործողություններին։ Շատ եմ ցավում, բայց դժբախտաբար այդ լուրերը հաստատվում են, և չնայած Վրաստանի կառավարությունը հայտարարել է, որ ինքը հավասարության նշան է դնում Հայաստանի և Ադրբեջանի միջև և փակում է իր և սամաքային և օթային սահմանները Հայաստանի և Վրաստանի համար, Ադրբեջանի համար, սակայն ցավոք պետք է նշենք, որ չնայած ցամաքային սահմանները ըստ երևույթին փակ են, գոնե վերջին 2-3 օրը մենք դրանում համոզվում ենք, բայց ակնհայտորեն բաց է մնում օթային սահմանը, և անզեն աչքով սովորական ինքնաթիռների հետագծերի սովորական ուսումնասիրությունը գալիս է ապացուցելու, որ Վրաստանի տարածքով թուրքական և իսրայելական բեռնատար ինքնաթիռները, միգուցե և այլ երկրների նաև, անցնում են և ռազմամթերք են հասցնում Ադրբեջանին, ռազմամթերք, որի հարվածներից սպանվում են հայ զինվորները։ Պարոն Թորոսյան, Վրաստանի վարչապետ Խարյանն անդրադառնալով տեղի ունեցող իրադարձություններին նշում է, որ երբ մեր հարևանությամբ իրական պատերազմ է ընթանում, ապա դա մեծ ռիսկ է նաև Վրաստանի համար, և մենք անում ենք մեր ուժերի ներածին չափով ամեն ինչ, մենք հետաքրքրված ենք միայն բանակցությունների ճանապարհով տարածաշրջանում ցանկացած հակամարտության կարգավորմամբ, և անում ենք դրա համար հնարավոր ամեն ինչ։ Ըստ էության, նրանց խոսքի և գործողությունների միջև խորը հակասություն է։ Նախ, որ մեծ ռիսկ է, դրան համաձայն եմ, Վրաստանի համար սա ակնհայտ մեծ ռիսկ է, ինչ առումով, ասված ոչ առաստ է, եթե հանգարց Թուրքիային և Ադրբեջանին հաջողի, կարծեք թե ստե Վրաստան համոզված է, որ նրան չի հաջողելու, եթե հաջողի, հաջորդ ալիքը ասնելու է Վրաստանի վրայով, և Վրաստանը կունենա անգամ պետականության կորստի վտանգ։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն է, պանթյուրքիզմը, որը ուզում է Անդրկովկասի վրայով բարձրանալ Հյուսիսային Կովկաս և անցնել Միջին Ասիա և շատ ավելի առաջ, նրա առաջին կասեցնողը Հայաստանն է, Վրաստանի հետ մեկտեղ, այդ ճանապարհին այս երկու երկրներն են, Վրաստանը հույս ունի խուսափել այդ ամենից, և պատվար Հայաստանը իրեն կպաշտպանի իր արևելքից և հարավից, այդ արևմուտքից և հարավից այդ մեծ հարվածին, բայց իրականում նրանք սխալվում են ինչ առումով։ Իհարկե մենք այսօր արդեն ակտիվություն ենք տեսնում վրացական մամուլում, թե մարդ են ձերբակալել արդեն, որ եղել են ադրբեջանա վրացական սահմանագծի դեմարկացիոն գծի գծողները, համապատասխան հանձնաժողովի անդամները, և նրանք պետական դավաճանություն են արել Դավիթ Գարեջի վանական համալիրի հետ կապված, գիտեք այդ վեճը կա երկու երկրների մեջ վաղուց, վանական համալիրի մի մասը գտնվում է Վրաստանի, մյուս Ադրբեջանի տարածքում, Վրաստանը համարում է դա պատմական վրացական համալիր, և պետք է իր կազմում լինի։ Ակնհայտ է, որ այդպիսի պայմանավորվածություն կա, էլ չգիտեմ ինչ պայմանավորվածություններ կլինեն, բայց ակնհայտ է, որ այդպիսի պայմանավորվածություն կա, արդեն մենք դա տեսնում ենք, բայց ուզում եմ իմ հարգարժան վրացի գործընկերներին հիշեցնել 1920 թվականը, ուղիղ սրանից 100 տարի առաջ այսպիսի իրողություն էր, էլի թուրք-հայկական պատերազմ էր, էլի Վրաստանը բայրացակամ չեզոքություն պահպանեց Թուրքիայի օգտին, ստանալով խոստում ունենալ Արդահանի գավառը, որի հետ կապված հայ-վրացական տարածքային վեճ կար։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր քիչ թե շատ գրագետ քարտեզի իմացող մարդ գիտի, որ Արդահանի գավառը այսօր գտնվում է Թուրքիայի կազմում։ Ես համոզված եմ, որ Ադրբեջանը չի զիջելու նաև Դավիթ Գարեջի վանական համալիրը։ Շատ կուզենայի սխալված լինել, որ մեր բարեկամ, մեր գործընկեր, մեր հարևան Վրաստանը ինչ-որ մի բան շահած լիներ, բայց դա չի լինելու։
Եվ բացի այդ, Դավիթ Գարեջի վանական համալիրը կամ ինչ-որ այլ խոստումներ, դրանք իմ կարծիքով բարեկամ, հարևան, գործընկեր երկրների հարաբերություններում չարժեն հարյուրավոր զոհեր։ Ի վերջո այս պատերազմն ավարտվելու է, վստահաբար մենք հաղթելու ենք մեր հերոս զինվորի այրան գնով, և հետո կրկին իրար աչքերի մեջ նայելու խնդիր ենք ունենալու։ Կարծում եք Վրաստանը պիտի վերանայի իշտարապես հարաբերությունները Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Վրաստան։ Մենք հասկանում ենք Վրաստանի չեզոքությունը Արցախ-Ադրբեջանական հակամարտության մեջ։ Դա ամբողջովին ընկալելի է մեզ համար և նաև ընդունելի։ Բայց երբ որ խոսքը գնում է իրական չեզոքության մասին, այսօր Վրաստանը ոչ միայն չի պահում այդ չեզոքությունը, այլև իրոթային տարածք ինչքան էլ հերքի, մենք տեսնում ենք ինքնաթիռների հետագծերը, բացել է նրանց համար, սա մեկ։ Երկրորդ, ամբողջ աշխարը գնահատական հնչեցրեց Թուրքիայի նկատմամբ որպես երրորդ երկիր, ով միջամտում է ռազմական գործողություններին անմիջականորեն։ Վրաստանը չի արձագանքել և գնահատական չի հնչեցրել։ Ամբողջ աշխարը մատնանշեց, որ Թուրքիայի թեթև ձեռքով Ադրբեջան են փոխադրվել Միրզավոր Արևելյան ահաբեկիչներ, որը նախ և առաջ ինչքան Իրանին է վտանգավոր Իրանի համար, ինչքան Ռուսաստանի, նույնքան և Վրաստանի, բայց չեն գնահատական հնչեցնում, ձայն չեն հանում, չեզոքությունը չեզոքություն թող լինի Ադրբեջանի և Արցախի միջև, Ադրբեջանի և Հայաստանի միջև, բան չունեմ ասելու, բայց երբ որ դրան Թուրքիան է միջամտում, արդեն դու կարող ես գնահատական հնչեցնել հանձին արդարության, երբ որ Թուրքիան ահաբեկի չէ բերում, որը քեզ համար, ճիշտ ասում Գախարյան, ռիսկային է, ինչի համար է ասում ռիսկային է, նաև այդ ահաբեկիչի արկա լինելու համար է, չէ ասում, որ ռիսկային է, բայց ինքը չի ասում, ինչն է ռիսկային և ինչն է դատապարտելի։ Իր բոլոր արևմտյան դաշնակիցները ձայն են բարձրացրել, Ռուսաստանը ձայն է բարձրացրել, Իրանը ձայն է բարձրացրել, բոլորը ռեգիոնում, բացի Իսրայելից ըստ երևույթին և Վրաստանից, որևէ մեկը այդ առումով որևէ խոսք, մնացած բոլորը այդ առումով կարծիք են հնչեցրել, բացի Վրաստանից և Իսրայելից։ Եվ ես իսկապես շատ խորը ցավ եմ ապրում, որովհետև ես միշտ կարծել եմ և այսօր էլ կարծում եմ, ավելին ասեմ, հաստատապես համոզված եմ, որ մենք Վրաստանի հետ շատ անելիք ունենք մեր տարածաշրջանում։ Մենք միասին ձեռք-ձեռքի տված պետք է ընդդիմանանք այնպիսի մարտահրավերի, ինչպիսին պանթյուրքիզմն է և այսօր արդեն նրա միջոցով տարածաշրջան մտնող ահաբեկչությունը։ Եվ այս առումով գոնե ակնկալում էի, որ Վրաստանը իրապես հավասար չեզոքություն կպահեր։ Պարոն Թորոսյան, մեր դիվանագիտությունը այս առումով անելիք ուներ, ի վերջո, եթե լավ աշխատեր դիվանագիտությունը հնարավոր է, որ նաև այսպես հասարակական գնահատականներ ունենայինք Վրաստանից։ Ես ճիշտ ասած իմ ունեցած տեղեկատվությամբ Վրաստանի հետ բավական խորը և բավական ինտենսիվ աշխատանք է կատարվում դիվանագիտական խողովակներով, բայց ինչպես տեսնում ենք, մենք արդյունք չունենք, սա փաստ է, ինչպես և արդյունք չունեցանք Իսրայելի հետ մեր նախաձեռնած, այսպես դեսպանադում բացելու հարաբերությունները կարգավորելու, այս պատերազմը դարձավ լակմուսի թուղթ նաև որոշ առումներով մեր դիվանագիտության համար, իհարկե և որ դիմացի երկիրը ունի իր համար մատնանշած շահեր և իր որոշումները, դժվար է խոսել և մեղադրել դիվանագիտությանը, ասենք օրինակ Իսրայելի հարցում կամ Վրաստանի հարցում, շատ դժվար է մեղադրել, բայց միևնույն ժամանակ, օրինակ Իսրայելի հարցում այն ռեսուրսը, որ մենք դրեցինք, բանակցեցինք, դեսպանատներ և այլն, մեր բայրացական հարևան Իրանին նաև ինչ-որ տեղ, ասպես ասենք, նեղացնելով, բայց մենք այսօր ունեցանք պատերազմ և
Այսօր մեր զինվորը նախ եւ առաջ զոհվում է Իսրայելի մատակարարումների հետևանքով։ Դիվանագիտությունը դիվանագիտություն, իրականություն իրականություն, կարծում եմ մենք այս պատերազմը հաղթական ավարտելուց հետո այս առումով որոշակի անելիք ունենք եւ պետք է ել ավելի ճիշտ չեշտադրումներով եւ ել ավելի ակտիվ աշխատանք կատարել։ Պարոն Թորիսյան, նախորդին նաև մենք տեսանք ջավախահայությունը ակցիա իրականացրեց, ինչպես այսօրերին մենք տեսնում ենք աշխարհի տարբեր երկրներում են իրականացնում, բայց շեշտադրումները օրինակ հստակ չէին, կամ ենթադրենք ուղված էին նրան, որ մենք պատրաստ ենք գալ սահմանին կռվել, բայց կորոնավիրուսով պայմանավորված սահմանների բաց փակտինելու խնդիր կա, եւ հստակ գնահատականներ կարծեք թե չէին տրվում օրինակ Վրաստանի իշխանության քայլերին, ինչով էք սա պայմանավորվում։ Նայած ինչին չեն դրվել հստակ գնահատականներ։ Ես կարծում եմ, որ այնինչ վերաբերում է պատերազմին, Ադրբեջանի ագրեսիային, թուրքական միջամտությանը, հայ ժողովրդին, Հայաստանին եւ Արցախին Ջավախի կողմից աջակցության պատրաստակամությանը շատ հստակ է եղել։ Ես շատ հպարտ եմ նաեւ, որ իմ հայրենակիցները կարողանում են հազարավոր մարդկանց մասնակցությամբ այդ կարգի ակցիաներ կազմակերպել, ինքնաբուխ հավաքվել, հնչեցնել գնահատականներ, անարգանքի սյունին գամել Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը, թուրքական միջամտությունը, պատրաստականություն հայտնել աջակցելու Արցախին, հայ ժողովրդին դրամական հումանիտար աջակցությամբ, պատրաստականություն հայտնելու ջոկատներ կազմել եւ մեկնել առաջնակից մարտնչելու հանուն հայրենիքի, եւ սա կարծում եմ, որ ինչպես եւ մնացած բոլոր համայնքներում, հատկապես Ջավախում շատ ցայտուն է, շատ տեսանելի, եւ նշեմ, որ այդ հանրահավաքին մասնակցել էին եւ Ծալկայից, եւ Ախալցխայից, եւ Ասպինզայից, եւ Նինոցմինդայից, եւ Ախալխալակից, եւ շրջկենտրոններից, քաղաքներից եւ շրջակա գյուղերից հազարավոր մարդիկ, և իհարկե սա դրվատանքի արժանի է։